Եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ, որպեսզի այսօր խոսեմ մի թեմայի մասին, որ նրանք, ովքեր որ հոգևորներ են, իրանց համար հարազատ է սա։ Բայց ովքեր որ հոգևոր չեն, մարմնավոր են, իրանց համար ատելի թեմա է։ Գիտեմ, որ մենք ապրում ենք այս երկրի վրա, որոշ բաներ կա, որոնց հետ հարմարվում ենք, որոշ բաներ կա, որոնց հետ հաշտ ենք, բայց Աստված ինքը ուզում է մի կարևոր բան, որ մենք առաջի հերթին հաշտություն ունենանք հենց իր կամքի հետ, իր ուզածի հետ։ Գիտեք, երբ որ մարդը հիվանդանում է, ու այս մարդը հիվանդության ժամանակ, հիվանդության ընթացքում իրան համեմատում է առողջների հետ, ու այս մարդու վրա տրտունջ է գալիս։ Բայց երբ որ մարդը ինքը ճանաչում է Աստծո կամքը, ինքը հարմարվում է Աստծո կամքի հետ, հաշտ է Աստծո կամքի հետ, այս հիվանդությունը այս մարդու համար զորանալու միջոց է դառնում։ Անկախ նրանից մենք այսօր որ Աստծո տան մեջ ենք, եղբայրներ եւ քույրեր, եւ անկախ նրանից մենք այսօր ինչ կարողություն, ինչ հնարավորություն ունենք, ես կուզեմ, որպեսզի համար առաջինը, որ մենք հաշտվենք Տիրոջ կամքի հետ։ Եթե դու հաշտվում ես Տիրոջ կամքի հետ, ուրեմն դու քո վրա ընդունում ես մի կարևոր բան՝ համաձայնություն Տիրոջ հետ ապրելու։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Սուրբ Գրքից ուզում եմ մի տեղ կարդամ, եղբայրներ, քույրեր, որ գրված է Ղուկաս Ավետարան առաջի գլուխ 76 համարում։ Ասեմ, որ սա այն տեղն է, երբ որ հրեշտակը, Գաբրիել հրեշտակը կանգնել էր Զաքարիա քահանայի առաջին ու ասել էր, որ դու թեև ծեր ես, քո կինը թեև ծեր է, բայց Աստված ձեզ որդի է տալու։ Եւ քահանան ինքը չէր հավատացել այս խոսքերին։ Ու Գաբրիելը նրան ասել էր, քանի որ դու չհավատացիր այս խոսքերին, համր ես լինելու մինչեւ որ զաւակը ծնվի։ Ու երբ որ զաւակը ծնվեց, Աստվածաշունչն ասում է, որ այդ օրը, որ ուզում էին զաւակին անուն դնեին, ասում է, Զաքարիայի բերանը բացվեց, լեզուն բացվեց ու ասեց՝ Հովհաննես դրեք։ Ու այս անձնավորության վրա եկավ մարգարեության հոգի, ու այս անձնավորությունը հետեւյալ մարգարեությունը արեց։ Գրված է Ղուկաս Ավետարան առաջ գլուխ 76 համարում։ Եւ դու, ով մանուկ, Բարձրյալի մարգարե պիտի կոչվիս, որովհետեւ Տիրոջ երեսի առաջից պիտի երթաս նրա ճանապարհները պատրաստելու եւ նրա ժողովրդին գիտցնելու իրենց փրկությունը իրենց մեղքերի թողությունով։ 76, 77 համարներն է Ղուկաս Ավետարան առաջի գլուխ։ Զաքարիան ասում էր, որ իր որդի Հովհաննեսին, որ դու, ով մանուկ, Բարձրյալի մարգարե պիտի կոչվես։ Պետք է գնաս Տիրոջ երեսի առաջից նրա ճանապարհները պատրաստելու եւ նրա ժողովրդին տաս այս գիտությունը, որ իրենց փրկությունը իրենց մեղքերի թողությունով է։ Եղբայրներ, քույրեր, այսօր ուզում եմ խոսամ մեղքերի թողության մասին։ Ուզում եմ որոշակի մեջբերումներ անեմ Սուրբ Գրքից։ Ու ամեն մեկս մեր կյանքին նայենք, մեր կյանքի հետ համեմատական տանենք, զուգահեռներ անցկացնենք, արդյոք ես ձեռք եմ բերել մեղքերի թողություն, կամ արդյոք իմ մեղքերս ներվել են։ Ու ասեմ, որ րոպե առաջ ասեմ, որ հնարավոր է երկու հոգի նույն մեղքը գործեն, մեկը ներվի, մյուսը չներվի։ Հիմա կարող է շատերը մտածեն ու ասեն, դա ոնց է հնարավոր, նույն մարդիկ նույն մեղքը գործել են ու հանկարծ մեկը ներվի, մեկը չներվի։ Ընթացքում դեռ կանդրադառնանք սրան, եղբայրներ եւ քույրեր։ Բայց ես կուզեմ, որպեսզի այսօրվա այս խոսքերը, ես սրա համար աղոթք եմ արել Տիրոջը, ու ես կուզեմ, որ այսօրվա այս խոսքերը իրոք որ դուք լսեք այս խոսքերին, որովհետեւ դա Աստծու խոսքից եմ ասելու։ Ճիշտ է, ես որոշ տեղ հավաքել եմ այս խոսքերը իրար վրա, բայց ամեն դեպքում Աստծու խոսքից է հավաքված այս խոսքերը։ Ու ես կուզեմ, որպեսզի ի շինություն մեզ բոլորիս մենք ուշադրություն դարձնենք այս ամեն ինչի վրա։ Ես ուզում եմ ձեզ համար կարդամ նաև միտեղ, որ գրել է Հովհաննես Առաքյալը։ Ուրեմն Հովհաննես Առաքյալը առաջի Հովհաննու 5-րդ գլխի 16 համարում ասում է։ Առաջի Հովհաննու 5-րդ գլուխ 16 համար։ Եթե մեկը տեսնի, որ իր եղբայրը ոչ մահացու մեղք է գործել, թող խնդրի, ու Աստված կյանք պիտի տա այն մահացու չեղած մեղք գործողին։ Մեղք կա, որ մահացու է, չեմ ասում, թե նրա համար խնդրի։ Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահացու չէ։ Աստվածաշունչը ասում է, եղբայրներ եւ քույրեր, որ ասում է, որ եթե տեսնում է մեկը, որ իր եղբայրը ոչ մահացու մեղք ա գործել, թող նրա համար աղոթք անի, Աստված կների նրան։ Բայց ասում է, մեղքեր կա, որ մահացու է, մեղքեր էլ կա, որ մահացու չի։ Մի խոսքով ասած, Աստվածաշունչն ասում է, եթե տեսնում ես, որ եղբայրդ մահացու մեղք ա գործել, նրա համար մի աղոթի։ Տեսնում ես, որ այն մյուսը մահացու մեղք չի գործել, նրա համար աղոթի։ Ասեմ, որ եղբայրներ եւ քույրեր, հնարավոր է, նորից եմ ասում, երկու հոգի նույն մեղքը գործեն։ Մեկի համար դա համարվի մահացու, մյուսի համար չհամարվի մահացու։ Եթե այս թեման դուրներդ չի գալիս, ուրիշ թեմա ես խոսում։ Տեսնում եմ, որ դուրներդ գալիս է։ Ու մի բոլորիս համար հարց է։ Արդյոք իմ գործածների մեջ մահացու կա։ Արդյոք իմ գործած մեղքերի մեջ կամ իմ գործածներից մեջ կա մահացու մեղք։ Ու ես այս հարցը տալիս եմ զուտ նրա համար, եղբայրներ եւ քույրեր, որ ավելի հետ մեր հետաքրքրությունը շարժվի, որ մենք մեզանով ավելի զբաղվենք։ Ու լա տեսնենք, արդյոք իմ արարքներից մեջ կա մահացու բան, որ հանկարծ չլինի, որ ես այդ մահացու մեղքը գործեմ ու Աստծու կողմից ներում չունենամ, նույնիսկ իմ եկեղեցին, իմ քույրերը, իմ եղբայրները, իմ հարազատները, որոնց համար ես, չգիտեմ, էլի մեռնում եմ։ Հանկարծ իրանց աղոթքն էլ իմ արարքների համար օգուտ չունենան։ Դե Հովհաննես առաքյալը հենց այդ էր գրում, որ եթե եղբայրը մահացու մեղք ա գործել, նրա համար մի աղոթի։ Եթե մահացու մեղք չի գործել, նրա համար աղոթի։ Նաև ուզում եմ Եբրայեցիս թղթերից մի հատված կարդամ, եղբայրներ եւ քույրեր։ Եբրայեցիս 6-րդ գլուխ 4-րդ համարից, որտեղ որ Պողոս առաքյալը գրում է Եբրայեցիս 6:4, որովհետև անհնար է մեկ անգամ լուսավորվածներին, որոնք երկնավոր պարգևի համահառան Սուրբ Հոգուն հաղորդակից եղան։ 5-րդ խոսքը նույնպես. Աստծո բարի խոսքին ու գալու աշխարհի զորությունների համը առին։ Եւ 6-րդ խոսքը, որ եթե ընկնեն, նորից ապաշխարությունով նորոգվեն, որովհետև կրկին Աստծո որդուն խաչը կհանեն ու իրենց անձին կխայտառակեն։ Աստվածաշունչը ներկայացնում է, որ հնարավոր բան չի մեկ անգամ լուսավորվածներին, երկնավոր պարգևների համը առածներին, Աստծո Սուրբ Հոգուն հաղորդ եղածներին, վերջապես Աստծո զորությունների համը առածներին ընկնեն, նորից վեր կենան։ Եղբայրներ եւ քույրեր, այս համարները որ կարդում ենք, ուղղակի ես էլ սկզբից ասեցի, հենց այս համարները ձեզ ներկայացնեմ, որ մի քիչ մենք ավելի նենց հետաքրքրվենք այս ուղղությունով, որ արդյոք իմ արարքներից մեջ բաներ կան, որ մահացու են։ Իսկ եթե մահացու են, այդ դեպքում իմ եկեղեցի գալս ինչ արժեք ունի։ Այդ դեպքում իմ ապաշխարելս ինչ արժեք ունի, եթե նույնիսկ եկեղեցու աղոթքը պետք է ինձ չօգնի։ Եւ ասեմ, որ եղբայրներ եւ քույրեր, ցավոք սրտի Պողոս առաքյալ ասում է, որ հիմա էլ լացով եմ ասում Քրիստոսի խաչի թշնամիների համար, որոնց վերջը կորուստ է։ Դա դրսինները չէին այդ խաչի թշնամիները, դրանք եկեղեցու ներսում էին այդ մարդիկ, եկեղեցու մեջ էին այդ մարդիկ, որոնց վերջը կորուստ էր։ Ու Հիսուսն էլ ասում էր, որ վերջի օրը շատերը կգան, կասեն. «Տեր, քո անունով դևեր ենք հանել, քո անունով մարգարեություն ենք արել»։ Բայց ասում ես, պետք է ասեմ, մի կողմ գնացեք դուք, որ ամենքդ մեղք էիք գործում։ Հիմա, եղբայրներ եւ քույրեր, ես ուզում եմ, որպեսզի մենք նայենք մեկ ուրիշ հանգամանք եւս։ Աստվածաշնչում եղան անձնավորություններ, որոնք որ ունեին իրանց վրա լուրջ մեղադրանքներ, եւ Աստված անցավ այս անձնավորությունների կողմը։ Ինչ տեղի ունեցավ։ Առաջի անձնավորության մասին ես ուզում եմ, որպեսզի մենք հիշենք, ուղղակի չեմ կարդում տեղերը, ես կհիշացնեմ տեղերը։ Հոբի գիրքը։ Գրված է, մեկ մարդ կար Հուս երկրում։ Այս մարդը կատարյալ էր, ուղիղ էր։ Աստվածանից վախենում էր ու չարությունից էլ հեռանում էր։ Հասկանում եք, եղբայրներ եւ քույրեր։ Բայց այս մարդու վրա մեղադրական եղավ։ Կատարյալ, Աստծուց վախեցող, ուղիղ, չարությունից հեռացող անձնավորություն, նույնիսկ ինքը իր հայտարարությունների մեջ այս խոսքերն էր ասում, որ ասում էր. «Ես իմ աչքերիս հետ ուխտ եմ արել, կոյսին ոնց պետք է նայեմ»։ Այսինքն կոյսին պետք է նայի ամենայն մաքրությամբ, ամենայն սրբությամբ։ Այս մարդու վրա մենք որ մարդկային տեսակետից նայում ենք, չկար ոչ մի մեղադրական, բայց սատանան մեղադրական գտել էր։ Աստծուն գնաց ասեց. «Գիտես, դու նրան օրհնել ես, հարուստ մարդ է, ամեն ինչը օրհնյալ, բախի պետք է քեզ չպաշտի որ»։ Դեռ կանդրադառնանք սրան։ Երկրորդ անձնավորությունը գրված է Զաքարիա 3-րդ գլխի մեջ։ Դա քահանա Հեսուի մասին է, որ կեղտոտ շորեր ուներ այս մարդը։ Եւ գրված է այդ գլխում, չեմ ուղղակի չեմ կարդում, Զաքարիա 3-րդ գլխում, ասում է, որ տեսա կանգնած էր մեծ քահանա Հեսուն ու նրա կողքին սատանան ու չարախոսություններ անում, սատանան, որովհետեւ Հեսուի հանդերձները կեղտոտ էին, ու ասում է, ձայն եղավ, որ հանեցեք դրա կեղտոտ հանդերձները, մաքուր շորեր հագցրեք դրան, ու ասում է, Հեսուն մաքուր շորեր հագած, կանգնեց ու ասում է, գլխին խույր դրեցին, վերջապես այս մարդը շարունակեց իր ծառայությունը։ Դարձյալ մեղադրական կար այս մարդու վրա, որ այս մարդը ինքը հանդերձները կեղտոտ էր։ Բայց մենք տեսնում ենք Աստծու մոտեցումը։ Կեղտոտ հանդերձները հանել տվեց, մաքուրը հագցրեց։ Եւ երրորդ դեպքի մասին ես ուզում եմ կարդամ ձեզ համար Հուդա Առաքյալի թղթերի մեջ, որ գրված է Հուդա, այդ մի գլուխն է, 9-րդ խոսքում։ Ասում է, բայց Միքայել հրեշտակապետը, երբ սատանային դեմ դնելով Մովսեսի մարմնի համար կվիճեր, չհամարձակվելով հայության դատապարտություն բերել նրա վրա, հապա ասեց. Տերը հանդիմանի քեզ։ Երրորդ անձնավորությունն էլ սա Մովսեսն էր, որի վրա կար մեղադրական ու սատանան ուզում էր, որպեսզի, քանի որ Մովսեսը մեղք ուներ իր կյանքի մեջ, Մովսեսի մարմինը պատկանում է ինձ։ Բայց ասում է, Միքայել հրեշտակապետը պատերազմում էր ու ասավ, ու գրված է, որ չուզեցավ հայության դատապարտություն բերի նրա վրա, ասեց. «Թող Տերը քեզ հանդիմանի»։ Եղբայրներ, քույրեր, այս երեք անձնավորությունների մասին ես ուղղակի համառոտ ուզում եմ ասեմ, բայց անդրադառնանք այն առաջի մտքերին, անձնավորություններ, որոնց մեղքերը չներվեցին։ Անանիա եւ Սաֆիրա, այնտեղ Աքար կար, ու դեռ մի քանի անձնավորություններ կար, որոնց մասին ես կխոսեմ։ Եղբայրներ եւ քույրեր, գիտեք, Հոբ ինչ է նշանակում։ Հոբ նշանակում է աղաղակող, այսինքն աղոթող, Աստծուն ձայն բարձրացնող։ Մովսես գիտեք ինչ է նշանակում։ Ջրից ծնված, այսինքն վերստին ծնված, Աստվածանից ծնված, Աստծու խոսքից ծնված։ Իսկ Հեսու գիտեք ինչ է նշանակում։ Եհովան պիտի փրկի։ Այս երեք անձնավորություններին, որ նայում ենք, թե աղոթողը, թե Աստծուց ծնվածը, եւ թե Աստծո փրկությանը հնազանդվողը, տրվողը Աստծո փրկությանը, իրանց համար թողություն եղավ։ Թեև իրանց վրա կային լուրջ մեղադրանքներ, մեկի հանդերձներն էր կեղտոտ, մեկը նախատել էր Աստծու ժողովրդին, ու այդ պատճառով Քանանի երկիր չմտավ, որը որ Մովսեսն էր, բայց այս մարդը, քանի որ վերստին ծնված անձնավորություն էր, Աստվածանից ծնունդ ուներ, Աստված այս անձնավորությանը ողորմություն արեց։ Եվ այն մյուսն էլ արդեն Հոբն էր, որի մասին մենք որոշակի զրուցեցինք, որ այս մարդը աղոթքի մարդ էր, աղաղակող մարդ էր։ Բայց Աստվածաշնչում եղան անձնավորություններ, որոնց որ թողություն չեղավ, եղբայրներ եւ քույրեր։ Կոնկրետ ասեցի Անանիայի Սաֆիրայի պահով, ասեցի Աքարի պահով։ Ես մի Սուրբ Գրքից մի տեղ եմ ուզում կարդամ, ու լա տեսնենք, որ անձնավորություններն են, որոնք որ համարվում են մահացու մեղքեր գործողներ։ Կարդամ, ու լա տեսնենք, արդյոք իմ գործածս մահացու է, թե մահացու չի։ Գրված է Թվոց 15-րդ գլուխ 27 համարից։ Թվոց 15-րդ գլուխ 27 համարից։ Ասում է, եթե մի անձ սխալման մեղք գործե, այն ժամանակ մեղքի պատարագի համար 1 տարեկան էգ այս մը բերի եւ քահանան քավություն թող անի ակամա մեղք գործող անձի համար։ Երբ Տիրոջ առջեւ ակամա մեղք գործե, նրա համար քաւութիւն թող անի, ու նրան թողութիւն թող լինի։ Ակամա մեղք գործողը Իսրայէլի որդիներից բնիկ լինի, թէ նրանց մէջ պանդխտացած օտարական, մէկ օրէնք են ունենալու։ Մի ուշադիր լսեք, եղբայրներ եւ քոյրեր։ 30 համարն է արդեն։ Բայց այն անձը, որ յանդգնութեամբ բան մը կ'անի, այս թարգմանության մեջ գրված է բարձր ձեռքերով, հա։ Էլի յանդգնությամբ, հա։ Հա։ Ասում է, բայց այն անձը, որ յանդգնությամբ բան մը կ'անի, երկրի բնիկ լինի կամ օտարական, նա Տէրը կը նախատի, ու այն անձը իր ժողովրդի միջից պիտի կորսուի։ Տիրոջ խօսքը արհամարհելու, նրա պատուիրանը զանց անելու համար այն անձը անշուշտ պէտք է կորսուի, նրա անօրէնութիւնը իր վրայ պիտի լինի։ Սա գիտեք որ անձն է։ Ասում է, եթե մեկը սխալմամբ մեղք գործի, սխալմամբ, այսինքն ոչ դիտավորությամբ, չուզենալով, դե մի մարդ է, այնպես մի հատ դրության մեջ է հայտնվել, որ չգիտեմ, էլի թույլ է տվել ինչ-որ մեղք։ Չեմ ասում գնացեք արխային այդ դրությունների մեջ գործեք, չէ։ Գնացեք պատերազմեք, որ չգործեք։ Սուրբ Գիրքը ասում է, արիւն թափելու չափ հակառակ կեցեք մեղքին։ Բայց եթե մեկը ինչ որ մի ձևով, ինչ որ հայտնվել է մեղքի մեջ, ընկել է մեղքի մեջ, ասում է, թող մեկ տարեկան այս բերի, գնա քահանայի մոտ զոհ անի, եւ քահանան թողություն տա նրան, քավություն տա նրան, ու սա իրան թողություն կհամարվի։ Եւ շարունակում է, բայց այն անձը, որը յանդգնությամբ մեղք է գործում, Աստվածաշունչն ասում է, որ այդ անձը պետք է կորսվի։ Պետք է կորսվի, բնիկ լինի, թե օտարական լինի։ Հիմա ավելի պարզացնեմ, եղբայրներ եւ քույրեր։ Գիտեք, Աստվածաշնչում հենց անմիջապես այս դեպքից հետո գրված է, մի մարդ շաբաթ օրը գնացել էր ցախ հավաքելու։ Երևի այդ պատմությունը գիտեք արդեն։ Գնացել էր ցախ հավաքելու, եկան Մովսեսին լուր բերեցին, ասեցին, Մովսես ջան, ասեցին, այս մարդուն մենք բռնել ենք, շաբաթ օրը ցախ է հավաքում։ Դու հրաման էիր տվել, Աստծու կողմից պատգամ կար, որ շաբաթ օրը հանգստության օր է, ոչ մեկը ոչ մի գործ պետքա չանի։ Բայց այս մարդուն մենք բռնել ենք, հիմա ի՞նչ անենք։ Մովսեսն ասաւ, ես հիմա ոչ մի պատասխան չունեմ։ Բերեք այդ մարդուն, մենք բանտարկենք, տեսնենք Տերը ինչ կասի։ Բերեցին այդ մարդուն, բանտարկեցին, Մովսեսը Տիրոջը հարցում արեց, Տերը պատասխան տվեց։ Բանակից դուրս հանեք, քարերով խփեք, թող այդ մարդը մեռնի։ Հիմա առաջ հայացքից մտածում ենք, որ մարդերը մի երեխեքը սոված էին, գնացել էր ցախ էր հավաքում, բերեր մի աման, ես չգիտեմ, բրնձով մի հատ բան սարքեր, այս երեխեքն ուտեին։ Գիտեք, մենք կարանք այս վիճակը արդարացնենք տվյալ մարդու համար, բայց իրականության մեջ դա թենց չի եղել, եղբայրներ եւ քույրեր։ Որովհետեւ անմիջապես դրանից վերև ասում է, անձը յանդգնությամբ մեղք է գործում։ Դա նշանակում է, որ այս մարդը կանգնել է մեղք գործելուց առաջ, ասել է, Մովսեսն ո՞վ է, որ իմ առաջ պայման է դրել շաբաթ օրը անեմ թե չանեմ։ Ո՞վ է Մովսեսը։ Այդ նույն հայտարարությունն արեց Մովսեսի քույրը, այդ նույն հայտարարությունը արեց Մովսեսի եղբայրը Ահարոնը, այդ նույն հայտարարությունը արեցին Կորխը, Դաթանը, Աբիրոնը։ Ինչքան մարդիկ կան, որ արեցին, չէ՞, նման հայտարարություններ։ Սա յանդգնությամբ մեղք գործել է, եղբայրներ եւ քույրեր։ Հակառակությամբ մեղք գործել է։ Գիտեք, մարդ կա մեղք է գործում, ասում է, սխալվել եմ, էլի։ Բարձրացել է տաճարը, աղոթք անում, Հիսուս ջան, ների ինձ մեղավորիս։ Բայց մարդ էլ կա մեղք է գործում, ասում է, լավ եմ արել։ Հասնում էր դրան։ Գիտեք, սենց կներեք, էլի, որ այս տոնով եմ ասում, բայց կան մեղք գործողների տարբերություններ։ Թվոց 25-րդ գլխում մի դեպք կա գրված։ Ասում է, Իսրայելը եկավ Սատիմի մեջ, դա անապատ մեջ մի հատ վայր էր։ Ու ասում է, Իսրայելը մեղանչեցին Տիրոջ առջև։ Ասում է, մովաբացիները, ասում է, իրանց կանանց ուղարկեցին իսրայելացիների մոտ։ Ու Մովաբը գիտեք ով էր։ Մովաբը դա Ղովտի սերունդն էր, Ղովտի մեծ աղջկա սերունդն էր։ Գիտեք երևի Ղովտի պատմությունը։ Դա նրանց սերունդն էր, որ օտար չէր Իսրայելին, արյունակից էր, հարազատներ էին իրանք, Բայց ուղարկել էին մեկ նպատակի համար։ Իրանց կանանց ուղարկել էին Իսրայելի տղամարդկանց մոտ, որպեսզի սովորացնեն նրանց կռապաշտության տանեն։ Ու ասում է Իսրայելը դրանից հետո Բելփեգովրին հարեց, ու ասում է այդ օտար աստվածներին սկսեցին զոհեր անելը։ Ու գրված է Աստվածաշնչում, որ Մովսեսը կանգնած լաց էր ելնում, ողբ էր անում, արտասվում էր, արցունք էր թափում։ Մովսեսի հետ Ահարոնն էր, Ահարոնի որդի Եղիազարն էր, Եղիազարի որդի Փենեհեսն էր։ Կանգնած, ասում է, խորանի առաջին իրանք լաց էին ելնում, Թվոց 25-րդ գլխում է գրված այդ մասին։ Ու ասում է, իսրայելացիներից մեկը գնաց մի հատ մադիանացի, իսկ Մադիանն էլ դա Քետուրայի, էլի Աբ รา համի սերունդից էր, Քետուրայի որդիներից մեկն էր։ Աբրահամը Սառայից հետո վեցը որդի էլ ունեցավ, դրանցից մեկը Մադիանն էր, ու սրա սերունդից, ասում է, գնաց մի հատ կնոջ բերեց, Մովսեսի, Ահարոնի, իրանց աչքի առաջին տարավ մտցրեց վրանը։ Ասում է, Փենեհեսը, ասում է, բարկացավ, գեղարդը վերցրեց, մտավ վրանը, երկուսն էլ խոցեց, երկուսն էլ մեռան, Տիրոջ բարկությունը կանգնեց։ Եղբայրներ եւ քույրեր, հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք տարբերությունը տեսնենք։ Այս մարդը շնություն էր գործել, Դավիթն ավելի բեթար շնություն էր գործել։ Նա ոչ միայն շնություն էր գործել, նա նույնիսկ այդ կնոջ մարդն ու սպանել էր տվել։ Հասկանում եք։ Բայց Դավիթը ներվեց, սա չներվեց։ Ինչի՞։ Որովհետև Դավիթը հանդուգն չէր։ Նա հանդգնությամբ չէր արել։ Նա արել էր, հետո զղջացել էր։ Արել էր, հետո փոշմանել էր։ Արել էր, հետո իր գլխին խփել էր, ասել էր, որ մեղք գործեցի, իր կուրծքը ծեծել էր, ասել էր, որ ես մեղք գործեցի։ Բայց Աստվածաշունչը ասում է, որ մարդիկ կան, որ հանդգնությամբ մեղք են գործում։ Գիտեք, դա հեռու չի մեզանից, եղբայրներ եւ քույրեր։ Գուցե ոմանք բարկությունից, գուցե ոմանք հակառակությունից, գուցե ոմանք ես չգիտեմ ինչից նման մեղք են գործում ու որ հարցնում ես, ասում են լավ եմ արել։ Մենք պետք է մեր խոսքերին զգուշություն անենք։ Մեղք էր գործել մաքսավորը, բարձրացավ տաճարը աղոթքի։ Նա չասավ՝ Տեր Աստված, դե տեղս նեղ էր, ուրիշ ճար չունեի։ Ասավ՝ ների ինձ մեղավորիս։ Ուրիշ ձևի չասեց։ Ինչքաններս կանք, որ գնում ենք խոստովանության ու գնում ենք մեր եւ հարեւանի վեճը պատմում ենք, բայց իրականության մեջ հարեւանն ենք մեղադրում։ Եթե հարեւանն էր մեղավորել, խես գնացել խոստովանության հետ, քո ով որ խոստովանությունա վերցնում քեզ, նրա ժամանակն էլ վատնում։ Թող հարեւանդ գնա խոստովանվի, դու խես գնում։ Հասկանում եք, եղբայրներ եւ քույրեր, հաճախ մենք գնում ենք մեզ արդարացնելու համար, ոչ թե զղջալու, ոչ թե գլուխ խոնարհեցնելու, ոչ թե իջնելու համար։ Գնում ենք մեզ արդարացնելու համար։ Ես ուզում եմ, որպեսզի մենք սա լավ իմանանք։ Ժամանակը վերջանում է, բայց ասեմ հետեւյալը, եղբայրներ եւ քույրեր, որ եթե մեղք ես գործել, Աստված քո առաջ ճանապարհ է դրել այդ մեղքից դուրս գալու, դա զղջումն է, դա խոստովանությունն է, դա որոշումն է, որ թողնեմ մեղքս ու այսուհետև չդառնամ դրան։ Եթե այս երեք բանը կա քո կյանքիդ մեջ, քո մեղքդ մահացու չի։ Բայց եթե մեղքը գործում ես հակառակությունից դրդված, բայց եթե մեղքը գործում ես, դրանից հետո էլ ասում ես լավ եմ արել, նրան պետք էր որ տենց անեի, դա մահացու մեղք է։ Թող Տերը մեզ ողորմություն անի։ Ես հետեւյալ կոչն եմ անում, եղբայրներ եւ քույրեր, որ եթե մեղք ենք գործում, մենք ճանապարհ ունենք այդ մեղքից հետո դուրս գալու։ Պատկերացրա, երկու զավակ ունես, երկու որդի ունես, հանձնարարություն ես տալիս։ Գնում եմ աշխատանքի կամ տնամ բաղջեմ փորել եք։ Գալիս ես, տեսնում ես չեմ փորել։ Բայց մեկը պարկած շմուշկա է չրթում, այն մեկն էլ գալիս ասում է՝ մամ, պապ, կներես, չեմ արել։ Որ մեկին կներես, որ մեկին կպատժես։ Դու որ մարդ ես, տենց ես մտածում, բա որքան առավել Աստված։ Եղբայրներ եւ քույրեր, Աստված ընդունում է նրան, ով խոստովանվում է, ով թողնում է, ով որոշում ունի այլևս մեղքին չեմ ծառայելու։ Աստված նրան թողություն է տալի, նրա համար քավություն կա։ Բայց նա ով մեղք է գործում եւ ոչ թե որոշում է, նա ով որ մեղք է գործում ու հայտարարում է, որ լավ եմ արել, այս ձևի անձնավորությանը թողություն չկա։ Ինչպես որ այդ ցախ հավաքող անձնավորությունն էր, կամ ինչպես որ այն անձնավորությունն էր, որ այդ մովաբացի կնոջ հետ մտել էր վրանը, կամ այն անձնավորությունն էր Աքարը, որ ոսկի լեզու էր վերցրել, բաբելոնական վերարկու էր վերցրել եւ 50 սիկղ արծաթ էր վերցրել, կամ Անանիան ու Սաֆիրան եւ սրանց նման շատ ու շատ անձնավորություններ։ Եղբայրներ եւ քույրեր, եթե մեղանչում եք, ճանապարհ ունեք, խոստովանվեք, թողեք ձեր մեղքերը, որոշում կայացրեք, որ այլևս մեղքին չեմ ծառայելու, եւ այս ամենը արեք զղջումով։ Եթե այսպես է, Աստված թողություն է տալի։